Մաթեմատիկա 3-րդ դասարան դաս 30։ Ինչ թվեր պետք է գրվեն ազատ վանդակներում։ Որքանով մեծացնում ենք նվազելին, այնքանով մեծանում է տարբերությունը։ Հանման գործողությունը կատարելու համար նախ պետք է կատարենք առաջին նվազելի տողի գումարման գործողությունները, որովհետև հասկանանք, թե ինչ ենք գրելու պատասխանում՝ տարբերություն բաժնում։ Եվ ըստ այդմ գործողությունները կատարելուց հետո կհասկանանք, որ յուրաքանչյուր սյունակում մեր տարբերությունը մեծացել է այնքանով, որքանով մեծացել է նվազելին։ վարժություն 181։ Բերված ճշմարիտ դատողությունների հիմնավոր իր օրինակներով։ Նվազելին մեծացնելիս տարբերությունը մեծանում է։ Օրինակ՝ 100-ից հանած 50 = 50։ 100-ին գումարած 10-ը հանած 50 = 60։ Դատողությունը ճշմարիտ է նվազելին փոքրացնելիս տարբերությունը փոքրանում է դartzial Դա, նույն օրինակի վրա եկեք կատարենք 100-ից հանած 50 հավասար է 50 100-ից հանած 10-ը հանած 50 հավասար է 40 485-ից փոքր թիվը փոքր է նաև 500-ից իհարկեն 485-ը փոքր է 500-ից հետեւաբար նրանից փոքր ցանկացած թիվ փոքր է 500-ից 415-ից մեծ թիվը մեծ է նաև 400-ից Այո։ 415-ը արդեն իսկ մեծ է 400-ից, հետեւաբար նրանից մեծ բոլոր թվերը մեծ են 400-ից։ Վարժություն 182. Հաշվիր արագ։ Սա ինքնուրույն կկատարեք։ Վարժություն 183. Հաշվիր, թե որքան դրամ կա յուրաքանչյուր խմբում։ Սա նույնպես ինքնուրույն կկատարեք։ Կհաշվեք քանի 5000 դրամանոց, թղթադրամ կա քանի 1000 դրամանոց եւ ապա մետաղադրամները։ Կգումարեք իրար եւ կստանաք պատասխանը։ Ваժություն 184։ Սոնան գնաց սպիտակ, կանաչ եւ դեղին թելեր։ Ընդհանരെ 125 մետր։ Սպիտակից նա կտրեց 28 մետր եւ տեխնիկի համար գulpա գործեց։ Ընդհանരെ քանի մետր թել մնաց սոնայի մոտ։ 125-ից պետք է հանենք 28։ Աննան գնաց 125 մետր սպիտակ, կանաչ եւ դեղին թելեր։ Տեխնիկին գulpա գործելու համար նա օգտագործեց սպիտակից 12 մետր, կանաչից 16 մետր։ Ընդհանමණ քանի մետր թել մնաց Աննայի մոտ։ Նախ կգումարենք 12-ին 16, կստանանք 28, ապա 125-ից կհանենք 28։ Պարզություն 185։ 3 արկղով միասին կա 73 կիլոգրամ խնձոր։ Որքան խնձոր կմնա այդ արկղերում, եթե առաջին արկղից վերցնենք 15 կիլոգրամ խնձոր։ 73-ից կհանենք 15 եւ կստանանք պատասխանը։ Երեք արկում միասին կա 75 կիլոգրամ խնձոր։ Որքան խնձոր կլինի այդ արկղերում, եթե 12 ական կիլոգրամ խնձոր ավելացնենք առաջին եւ երկրորդ արկղերում։ Քանի որ միанկամից երկու արկղում ենք ավելացնելու 12 եւ 12 կիլոգրամ, հետեւաբար առաջին հարցով կկատարենք 12 անգամ 2 գործողությունը, կստանանք 24 ապա 75-ին կգումարենք 24 եւ կիմանանք թե որքան խնձոր կլինի բոլոր արգղերում միասին վարժություն 186 համեմատիր ինչեւ մեծի փոքրի եւ հավասարման նշան դնելը պետք է նախ կատարեք գործողությունները կկատարեք գումարման եւ հարման գործողությունները եւ ստացված պատասխանները կհամեմատեք